Այն դարպասը, որով բյուրականի աստղադիտարան էր մտնում Վիկտոր Համբարձումյանը եւ որը 5 տասնամյակ փակ էր, այսօրվանից նորից բաց է։ Հյուրերը, գիտաշխատողները, զբոսաշրջիկները բոլորը նախկին ծառայողական մուտքի փոխարեն հիմա գլխավոր աստղավոր կամ ինչպես աստղագետներ ասում, աստղային դարպասներով կմտնեն աստղադիտարան։ Այստեղ շատ հանգստատ կուլտուրա, այնտեղ ժողովուրդ շատ էին հավաքվում, խանգարում էին։ Նորանշանակ տնօրենը սրանից բացի փոփոխությունների ու նորարարությունների մի ամբողջ ծրագիր ունի առաջին հերթին աստղագիտական կենտրոնը տարածաշրջանային զբոսաշրջային հանգույցի է վերածվելու։ Շատ կարևորում են տարածաշրջանում աստղադիտարանի դերը որպես այցելությունների կենտրոն, որպես մեր Հայաստանի, կարելի ասել, կարևորագույն այցեքարտներից մեկը։ Վիկտոր Համբարձումյանի աշակերտուհին արդեն 6 տասնամյակ աստղադիտարանում աշխատող Էլմա Պարսամյանն այստեղ ամեն երկու շաբթի է լինում։ Աստղերի հատուկ տեսակ է ուսումնասիրում, որոնք պարբերաբար եւ ուժեղ բռնկվում են։ Ոգևորված է երիտասարդ աստղագետներով աշխատասեր են եւ խոստումնալից աստղադիտարանը նորի ու հնի համադրությամբ է ուզում տեսնել։ Առաջինը մի աստղադիտարան, որ պահպանի այլ բոլոր տրադիցիաները, որը հիմնել է այստեղ մեր շատ սիրելի ուսուցիչը։ Միայն վերջին 1 տարում բյուրականի ամենահայտնի դիտակով 432 աստղ է հայտնաբերել ավակ գիտաշխատող Կամո Գիգոյանը եւ 1 գալակտիկա, բայց բացառիկ եւ 2008-ին։ Աստղագիտական տվյալների բազան մանրամասն հետազոտելուց հետո պարզվեց, մենք հայտնաբերել ենք Սեյֆերտյան տիպի գալակտիկա։ Հայտնագործություններ ու բացահայտումներ բյուրականի աստղադիտարանում գրեթե ամեն օր են լինում։ Աստղադիտարանն աշխատում է խիտ գրաֆիկով, հայ եւ արտասահմանցի գիտնականներն այստեղ նախապես եւ մի քանի ամիս առաջ են գրանցվում, որպեսզի կարողանան դիտումների օրեր ունենալ։ Վերջին անգամ արտասահմանից իսպանացիներ էին եկել 1 շաբաթ առաջ։ Սա տարածաշրջանի ամենաաշխույժ գիտական կենտրոնն է, որը փորձում է դառնալ նաեւ զբոսաշրջայինը։ Անի Ավետյան, Անդրանիկ Արթենյան, ժամը լրատվական։